Իրականում քո բուռն արձագանքները, էմոցիոնալ ռեակցիաները հարձակում չեն։ Դրանք ցույց են տալիս, որ ներսումդ ցավ ունես կամ մի բան, որ փորձում ես պաշտպանել։ Ավելի պարզ, երբ դու բուռն ես արձագանքում, դա նշանակում է՝ ներսումդ ինչ-որ ցավոտ բան կա, որը կարևոր է քեզ համար։ Գիտեք, երբ դադարում ես մեղադրել ուրիշներին, սկսում ես վերահսկել իրավիճակը։ Եթե ուրիշները կարող են քեզ նյարդայնացնել կամ ազդել քեզ վրա, նշանակում է՝ նրանք ինչ-որ չափով վերահսկում են քեզ։ Բայց երբ դու սովորում ես կանգ առնել, մի պահ դադար տալ և փոխել քո մտածելակերպը, և հենց այդ պահին դու դառնում ես իրապես ազատ։ Սա զգացմունքներ չունենալու մասին չէ։ Սա ուժեղ լինելու մասին է։ Քո ներքին ուժը սկսվում է հենց այն պահին, երբ դու պատասխանատվություն ես վերցնում, թե ինչպես արձագանքես ուրիշներին։